հացաշունչ, առակած գրքից։ Դուք աշկի առաջին իմաստուն մինին իր վախեցիր տերից, հեռացիր շարից, այն ժամանակ ապահով կգնաց կոճամփով, պինդ բռնիր խրատը ու նրան պահիր։ Զգուշությունից առավել զգուշացիր քո սրտիցը, որ նրանից է քո կյանքի ելքը, շիտակ արա քո ոտների շավիղը, քո բոլոր ճամփեքը կհաստատվեն։ Պահիր քո հոր պատվիրանքը և քո մոր օրենքը մի մերժիր, նրանց միշտ կապիր քո սրտի վրա, երբ որ զարթնես քեզ հետ խոսակցեն, որ քեզ պահեն չար կնկանիցը, օտար կնկաշողոտ լեզվիցը, առ նրանց խրատը, այլ ոչ թե արծաթ, գիտությունն ընտրիր ոսկուց ավելի, կյանքի աղբյուր է արդարի բերանը, բռնությունը կխցկե ամբարիշտի բերանը, տիրոջ երկյուղը կավելացնե օրերը, ամբարիշտի օրերը կկարճանան, հոգու չէ հարստությունը բարկության օրը, բայց արդարությունը կազատե մահիցը, արդարը կազատվե նեղություններից, բայց ամբարիշտը կգնա նրա տեղը, ողորմած մարդը իր անձին կանել լավը, անգուխ մարդը կտանջե իր մարմինը, անշուշտ անպատիժ չի մնալ չարը, բայց արդարի սերունդը կազատվի, արդարի ուզածը միայն բարություն է, բայց ամբարիշտինը միայն բարկություն է, հարստության ուզածովը վայր կընկնի, բայց արդարը կծաղկե դալարի պես, խրած սիրողը գիտությունն է սիրում, հանդիմանությունատով անխելք է լինում, խոսքն առամարողը իրեն է վնասում, պատվիրանքից վախեցողը կհարձակվի, մեղավորի հետևից կգնա չարիքը, բայց արդարին բարի կհատուցանվի, տիրոջ վախում զորեղ վստահություն կա, նրանց որքանց համար ապավեն պիտի լինի, լավ է քիչ է տիրոջ երկյուղով, քանզ թե մեծ գանց խռովությունով, հպարտների տունը քանդում է տերը, բայց լսում է արդարների աղոթքը, տիրոջ երկյուղն է իմաստության խրատը, փառքի առաջին խոնարհություն է գտնում, գցիր տիրոջ վրա քո գործերը, ու կհաստատվեն քո խորհուրդները, մարդի սիրտը խորում է իր ճանապարհը, բայց նրա քայլերը տերն է հաստատում, լավ է խոնարհին լինել խոնարհների հետ, քան թե ավար բաժանել հպարտների հետ, երկայնամիտը զորավորից լավ է, իր հոգին զսպողը քաղաք առնողիցը, աղքատին ծաղրանողն առարջին է անարգում, ձախորդության վրա ուրախացողը անպատիժ չի մնալ, ամեն ժամանակ սիրող է բարեկամը, եղբայրը նեղ օրվա համար է ծնված, իր խոսքերը զսպողը գիտություն գիտե, ամուր աշտարակ է տիրոջ անունը, նրա մեջ է փախչում արդարը և ապաստան գտնում, Հալելույա, ամեն։